Восстановление дипломатических отношений между Арменией и Россией. Հայաստանի և Ռուսաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումը մեր ժողովուրդների դարավոր բարեկամության պատմության մեջ նոր էջ բացեց։ Այդ էջին գրված է նաև բարեկամության, համագործակցության և փոխօգնության պայմանագիրը, որի 25-ամյակը մենք տոնում ենք այս տարի։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններն առանձնանում են ռազմաքաղաքական ոլորտում գործակցությամբ, ՅԱՏՄ, ՀԱՊԿ, ԱՊՀ-ի և այլ միջազգային կազմակերպությունների շրջանակներում արդյունավետ և սերտ գործակցությամբ, առևտրատնտեսական, էներգետիկ, տրանսպորտային և այլ կարևոր ոլորտներում երկկողմ հաջող գործընկերություն։ Այսօր մեր համատեղ ջանքերն ուղված են ռազմավարական գործակցության նոր հեռանկարային ոլորտների բացահայտելուն։ Վստահ եմ, որ համատեղ ջանքերով մենք կկարողանանք ընդլայնել դաշնակցային հարաբերությունները և այն հարստացնել նոր նախաձեռնություններով՝ իշահ Հայաստանի և Ռուսաստանի քաղաքացիների, իշահ տնտեսական և սոցիալական առաջընթացի, նաև հանուն անվտանգության և կայունության աշխարհում ու տարածաշրջանում։